Քարյանների բազմանդամ ընտանիքում կրկին իրարանցում է, բնակության հասցե են փոխում։ Վեց երեխեքիս հետ հայտնվել եմ ստեղ այս գոմում, չգիտեմ ես այդ վեց երեխուն ոնց եմ պայլու այս գոմում, այս տարածքում, այս պայմաններում։ Վեց անչափահաս տղաների ծնողները ելք չեն գտնում ստեղծված իրավիճակից դուրս գալու և ապրելու միջոցներ հայթայտելու համար։ Մամա հաց տուր, մեկ մամա կոնֆետ տուր, ես չեմ կարամ ասեմ, տունը հաշ չկա։ Քարյանների անսովոր, բայց իրենց համար արդեն սովորական դարձած ապրելակերպի, անքուն գիշերների քաղցած մնալու և այս ամենի պատճառների մասին մենք կխոսենք երկրի Թիվ 1 Թոք շոուի տաղավարում։ Դեսից դենից, կիսաբաց լուսամուտներից ներս։ Վեշը բերել են, լցել եմ ստեղ, երկու սուտ կա, այսի երկրորդ օրը ամուսինը, ես վեցերը ստեղ ենք քնել, վեշերը ստեղ, ներսը ոչ ջուր կար, ոչ լույս, ոչ պատուհան, ոչ լուսամուտ, ազյալները գցել եմ սենց գետինը, այսքան տեղ այդ մութ գիշեր հեռախոսի լույսը դրել եմ ընդ երեխեքիս ծածկերը, որ երեխեքս չփետանան, մինչև լույսը բացվի։ Ստեղ ամուսինս էր նստել, ստեղ ես դրել ին վեց երեխին, ստեղ փուճուր երեխուս էի քնացրել ձիուրեն, որ մի տարեկան 4 ամսեկան երեխես գոնե քնելու տեղ ունենար։ Հետա տվա ուրիշների տված շոյա, որ ուզում եմ երեխեքիս հագցեմ, այսինքն մեր շոգը պիտի քանդեմ, տեղ չկա, ոչ գարդիո, ոչ բան, պետք է ջոգեմ, որ ասենց հանեմ երեխեքի շոր հագցնեմ, լվացք բացարձակ չեմ անում, փոքր երեխու շորեր եք ճարահատված ամութից տարակցեցի ինտեղ, որ մարդ չգա, տենա ասի կեղտոտ շորեր կա, մեքենա կա լվացքի, ջուր չունեմ, բան չունեմ, ոնց լվամ, ստեղ չունեմ որ լվամ, հավաքում եմ լցում ցելոֆան, տանում գցում երեխու շորերը, ուրիշների տվածը։ Այսինքն ես ամեն ինչի մեջ այդ ամոթ էր, հա, որ շորը լվացրած չի, տիկին Արմինը։ Բայց երկուրա ուրիշի տան հայաթում եմ մնում։ Լավ, միջանկյալ հարց, մի րոպե։ Իսկ դուք տեսաք, որ պարոն Մուրադյանի հարցը պատահական չէր եւ հենց այո, մեզ համար ամենակարևորը երեխայի խնդիրներն են, որոնք որ դուք բաց երկնքի տակ ձյու վրա եք քնեցնում խաղալիք։ Նայեցուն այդ երեխան նստած է քնել ձյու վրա։ Մեկ ու չորս պարկացել են, բայց ձյուկի վրա ո՞նց եք պարկացել։ Բայց չկար, որտեղ է տան մեջ անում։ Չէ, ես չեմ հարցնում տեղ կար չկար, հարցում եմ ձյուկի վրա ո՞նց եք պարկացել խաղալիք երեխային։ Հա, որտեղ դե գետին չէ դեմ։ Ես չեմ ասում դուք ինձ ասեք տարբերակ երեխային, այսինքն մնացած բոլորին պարկացրել եք գետնին։ Չէ, գետնի վրա նստած քնել են։ Տիկին Արմինե, դուք 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ երեխայի համար պետությունից 1.5 միլիոն դրամ պատահաբար չեք ստացել։ Ստացել եք։ Որտեղ է այդ 6 միլիոն դրամը կորել, որ այսօր երեխաները նույնիսկ էլեմենտար մի հատ ծածկ թեկուզ բաց պատերով չունեն։ Պարոն Նուրիջանյան, նաև 6 միլիոն դրամով մարզում կարելի է իմ կարծիքով գնել նույնիսկ դու։ Բնակարան ունեք։ Դա ուզում ասել, դուք ես մի րոպե բնակարան ունեք։ Բնակարան մենք ունենք արավել, դու ես այդ թողին 70 առա, ես վիրահատվեցի։ Բնակարանը բայց ի՞նչ եք թողել ձեզ։ Անտեղ աշխատանք չկա։ Ալավերդիում աշխատանք չկա։ Հիմա այստեղ որ տեղափոխվել եք, եւս աշխատանք չկա։ Աշխատում եիք, բայց ես մի երկու ամիսա չենք աշխատում, երկու ամիսա ես չեմ աշխատում։ Չէ, տեսեք, ես փորձում եմ։ Դուք ի՞նչ իրավունքով եք երեխաներին դրսում քնածել 2 օր բաց երկնքի տակ, երբ որ դուք բնակարան ունեք, մենք էլ այստեղ նստած մտածում ենք դուք որևէ։ Մենք Ալավերդիում ենք ապրում։ Ինչ կապ ունի, գնայեք Ալավերդի երեխաների համար ովքեր են պատասխանատու։ Դուք երկուսը հնարավորություն չունեիք որ գնել։ Կքնեիք գոնե ձեր աշխատանքը։ Բայց ես ո՞նց կարող եք գնալ Ալավերդի, թե ավտո չկար, ոչ մի բան չկա, այնտեղ։ Ինչո՞վ եք եկել։ Այս տարածք ինչո՞վ եք եկել։ Հարևանը ավտոյով եկել մեզ բերել։ Նույն հարևանը Ալավերդի չէր կարող ձեզ տեղափոխել։ Չի ասել, ես չեմ կարող եկել տանը։ Տրանսպորտ, երթուղային, ավտոբուս չի գնում Ալավերդի։ Բայց իմ ձերքսքի 100 դրամ չկա, որ ես մի հատ հաց առնեմ։ Բայց ես հարցում եմ, որտեղ է այդ 6 միլիոն դրամը, որ ձեր ձերքը չկա 100 դրամ։ Ինձ որ հիմա տան 6 միլիոն դրամ, առնվազն կաշխատեմ տարիներով այնպես միտեղ որել պահել, որ 100 դրամ։ Քանի հատ այդպիսի 1.500.000 եք ստացել։ 6-րդ երեխու համար եմ ես ստացել 1.500.000։ 3-րդ, 4-րդի ժամանակ չեք ստացել։ Էդի ամեն ամիս եմ ստացել, 500.000 ստացեմ, ամեն ամիս 50.000։ Լավ, դա ըստ ձեզ, երբ որ դուք 100 դրամի մասին եք հիմա խոսում, որ չունեիք, 500.000 դրամը գումար չէր, Տիկին Արմինե ջան։ Ես 70 էի առենց համար։ Ո՞ր է այդ 70-ը եւ կամ դրանից վաճառված գումարը, ո՞ր է։ Մենք չենք վաճառել, մենք Ալավերդի կով առանք, խոզ առանք, այնտեղ ոչ հա ունենք, կովը սատկեց։ Ո՞վ էր խնամում։ Ես ու ամուսինս էինք խնամում։ Դա որքան ժամանակ առաջ էր, քիչ առաջ, երբ որ ճանապարհորդական քարտեզներ ներկայացրին։ 3 տարի առաջ։ Ձեր
Ձեր երեխան տարի ու կես առաջ է ծնվել վերջինը։ Վերջի գումարի հարցն է։ Այս վերջի գումարը իմ երեխեքն են վիրահատվել, ես եմ վիրահատվել, իմ երկու երեխեքը վիրահատված են։ Ինչ առողջական խնդիր ունեն իրենք։ Երկու երեխան գրիժա ունեին, Շենգավիթում են վիրահատվել։ Բայց հայ տարեկան։ Գիտեմ, մինչև 7 տարեկան երեխաների սպասում են։ Երեխաներից ամենամեծը, Շուշան, ձեր հարցին պատասխանեմ, 10 տարեկան է, փոքրը 1 ու 4։ 7 տարեկանից հետո է հասնում վիրահատության համար, այսինքն վճարովի է, մինչև 7 տարեկան անվճար է ամեն ինչ, անձամբ։ Չէ, մենք չենք վճարել։ Մեկ չեք վճարել, իմ վիրահատության եմ ես վճարել։ Տեսեք, այս ամեն ինչը կլասիկ ժանր է, ինչ որ հիմա դուք ասում եք։ Ցավոք սրտի ես իմ կյանքում շատ եմ հանդիպել բազմազավակ ընտանիքների, որտեղ նույն իրավիճակն է տերում, բոլորդ զոհի դերում եք ներկայանում, բոլորդ։ Տարբեր տեսակի բաներ եք փնտրում, որպեսզի փորձեք ձեզ հանել լավ իրավիճակում արդարացնել։ Այդպես չի, գիտեք, երբ որ ես ունեմ երկու բալիկ, Փարկասո ունենք հնարավորություն ամուսնուց հետ ունենալ երրորդը եւ չորրորդը, բայց մենք չենք կանում դա, գիտեք ինչու, որովհետեւ ես վստահ չեմ, որ կկարողանամ երրորդին եւ չորրորդին տալ այն կյանքը, որոնց կարողում եմ երկուսին տալ, հասկանում եք, այստեղ տոտալ բացակայություն է, այսինքն դուք չունեք պատասխանատվության զգացողություն։ Շատ ցավում եմ, որ ես սա ձեզ ասում եմ, բայց սա տոտալ բացակայություն է պատասխանատվության, դուք ծնող եք։ Այս կյանքում դուք պետք է ունենաք պատասխանատվություն միայն ձեր երեխայի առջև։ Հավատացեք, այստեղ ձեզ նստած փորձագետները ընկեր են փորձում լինել ամենաառաջինը օգնելով։ Ինչի՞ մասին է խոսքը, բոլորս էլ ծնող ենք, շատ ցավալի է տեսնել երեխաներին անխնան վիճակում, տուն ունենալով հանդերձ ալավերտում, դուք ասում եք, այնտեղ չեմ կարող գնալ։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Մեր նկարահանող խմբին, տիկին Արմինե, դուք տեղում նաև պատմում էիք երեխաների մասին եւ նրանց խնդիրների։ Այսպիսին էին խնդիրները եւ երեխաները մեր տեսախցիկի առաջ։ Արդեն 3-2 օր երեխեքս այս վիճակում են, այստեղ են կապում, տուն չկա։ Երեկվանից այս վիճակը, ջուր չկա, որ երեխեքիս լվացացնեմ, երեխեքս շորջ ունեն, որ հագնեն, երեխեքս սոված, ծարավ, հազիվ պահում են։ Հեսա, տեսեք, այս երեխու վիճակը, դպրոց չեմ կարող ճամփեմ, այս 2 օրա ջուր չկա, որ երեխուն լվացացնեմ, լողացնեմ, մի կտոր ճաշեփեմ երեխեքին, բոլորի ձեռն է, մի տարեկան 4 ամսական երեխեն շորջ ունի, բան չունի, լվացվել չի կարում երեխես, այս կեղտերից, այս քանդվածությունից, այս խոնավությունից երեխեքս 1000 հիվանդություն կստանան, ես չեմ կարող ստեղ մնալ։ Մի հատ կողքը մենք հարևան ունենք, հետ այն փոքր երեխուն տարավ կերակրեց, որ գոնե ինքը սոված չմնա, սոված լացում, երեկվանից սոված էր, հլ այն մեծերը դիմանում են, ես ու ամուսինս դիմանում ենք, մինակ ինքը չէր դիմանում, եկավ տարավ, հաստվեց, որ երեխես հաց ուտի։ Ձեր Ալաբերդի տունը ներողություն, այս տնից վատ վիճակում է գտնվում, թե լավ։ Չէ, գրիշը քանդված է։ Իսկ ներսը, իսկ ներսում։ Ներսը լավ է, պրոստը քամին գրիշը տարել է։ Ինչպես եք դուք այդ տանտեր դարձել։ Այդ տունը նվիրատվություն է եղել։ Ում կողմից։ Կալիֆորնիայից մի հատ հայ մարդ, ահա, մեզ ասավ տուն գնեիք, մենք գումարը փոխանցենք $1,500, ես այդ տունը խոսացել էի, գնացինք $1,500 այդ մարդ։ Ծանոթ տուն տեսնում եք էկրանին, նայեք։ Այո։ Ոչ քան ժամանակ եք ապրել այդ տանը։ Այս տանը ապրել ենք 2 տարի 4 ամիս։ Համարյա 2 տարի 4 ամիս։ Ձեր 4-րդ երեխայից հետո բարերարները ձեզ գնել են տուն, որը դուք թողել եք այդպես անտեր, անտիրական, եւ հիմա շարունակում եք շրջագայությունը Հայաստանի տարբեր մարզերով։ Սա եկեք ֆիքսենք։ Եվ երբ որ ես մեր բարերարներին բոլորին հիմա վերմակիին վրա չեմ ուզում բերել անպայման, բայց երբ որ ասում եմ, որ պետք է հետևողական լինել, թե ինչ տեսակ է օգնությունը օգտագործում ընտանիքը, հենց նման դեպքերի վերաբերյալ եմ ասում։ Իրոք, այս տունը ում անվանեց ձևակերպված։ Ռաֆայելի, մեծ տղայիս։ Մեծ տղայիս։ Ահա, այսինքն բարերարները պատկերացրեք, որոշակի կասկածներ են ունեցել, այս ստացվեց, անչափահասի անունով են կատարել նվիրատվություն, որ չօտարվի, բայց եթե կա մարդու մոտ դիտավորություն, այս դեպքում քամին է մեղավոր, վայ քամին եկավ, տանիքը տարավ, ստեղ կոնկրետ։ Եթե դուք ունեք այս 4 պատը, ես կասկածում եմ, որ քամին կարող էր տանիքը տանել, ինչ որ ես հաղորդումը 10 տարեկան է, տանիքը քամին չի տարել հլը ոչ։ Մեր տան գրիշը քամին։ Կա հատկանիշ հանցանքի, այսինքն երեխաներին թողնել այդ վիճակում կեղտոտ, սոված եւ այլն բարեգործության համար,
Այդ թվում հատկանիշ ստեղծելով արհեստականորեն, երբ որ կա կացարան երեխայի անունով, տանել այդ պայմաններում դնել։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։